հարցադրումների մասը ինչպես նաև ես կարաչարկեմ արտոնավետության բարձրացման տեսանկյունից միանգամից երկրորդ կետն էլ ներառել հայաստանի հանրապետության ֆինանսների նախարարության հաշվետվությունն էլ ներառենք եւ ձեր խոսքում որից հետո միանգամից արդեն սկսենք հարցու պատասխանը եթե դեմ չեք Շտուգում հարգարժան նախագահող ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ հարգելի падգամավորներ կառավարության անդամներ գործընկերներ ներկաներ Ներկայացված է Ազգային ժողովին 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքի կատարման վերաբերյալ հաշվետվությունը։ Հաշվետվության կառուցվածքը ըստ ծեյության առակ ես կվերհիշեմ, որպեսզի մենք կարողանանք հետևել մդքերի այն ընթացքին, որ նախատեսվում է ներկայացնել ծեր քննարկմանը եւ հարցերի դեպքում դրանք առավել մանրամասնորեն པարզաբանել։ Մեր հաշվետվությունը կազմված է ամփոփագրից պետական բյուջեի կատարման վերաբերյալ սոցիալ տնտեսական զարգացման եւ հարկաբյուջետային քաղաքականության հիմնական ուղղությունները պարզաբանող բաժնից մակրոտնտեսական եւ հարկաբյուջետային զարգացումների վերաբերյալ ունենք բաժին, որոնք առանձնահատուկ են 2021 թվականին պետական բյուջեի եկամուտները եւ ծախսերը պարզաբանված բնակարագրված են առանձին բաժիններով ինչպես նաեւ ներկայացված են հիմնական ցուցանիշներ եւ այն փոփոխությունների վերաբերյալ parzabanող տեղեկանքներ, որոնք վերաբերում են ակասուրթի ֆինանսավորման աղբյուրներին եւ դրանց ազդեցությամբ 2021 թվականի արժույքով պետական պարտքի վերաբերյալ տեղեկությունների։ Որոնք են եղել այն հիմնական զարգացումները, որոնք 2021 թվականի ընթացքում ունեցել են եական նշանակություն պետական բյուջեի կատարման ընթացքի վրա։ Առաջինը, բնականաբար, ինչպես եւ այս տարի նախորդ տարվա պետական բյուջեն 2021 թվականի իր հիմքում ունեցել է կառավարության ծրագրով համանվաս նպատակները, այն ըը դիտարկաթել է այն բնականոն զարգացումները, որոնք կարող են լինել տարվա ընթացքում եւ արձանագրել է դրանց ազդեցությունը պետական բյուջեի կատարման ընթացքի վրա։ Ինչպես նաև հետևել են այն կանոններին, որոնք որ համանված են 2020 համանված են եղել 2021 թվականի ընթացքում պետական բյուջեի եկամտային եւ ծախսային մասի կատարման հարցերին։ Քաղաքականության նպատակները եղել են նախ եւ առաջ եւ պարոն վարչապետը նշեց իր խոսքում այն հիմնական հարցերը, որոնք վերաբերել են կայունությանը եւ առաջին հերթին մակրոտնտեսական կայունությանը բայց տարին առանձնահատուկեր նաև նրանով, որ մենք պետք է եական ջանքեր գործադրեինք թե կորոնավիրուսի համավարակի հետևանքների մեղմանը եւ թե արցախյան պատերազմի հետևանքների մեղմանը, որոնք առանձին բաժիններով հաշվետվությունն ողջաբանված են 2021 թվականին մենք փորոշակի շեղումներ ենք ունեցել այն դասական հարկաբյուջետային կանոններից, որոնք սովորաբար ներկայացվում են որպես մեր ուղեցույց և որոնք որոշում են թե որ չափով կարելի է ընթացիկ ծախսեր կատարել եւ որ չափով կապիտալ ծախսեր եւ ինչպիսի հարաբերակցությամբ պետք է դրանք լինեն՝ տարվա պակասուրթի չափի նկատմամբ 2021 թվականի ընթացքում մեր միջավայրի ընդհանուր առմամբ գալ են այвь միջազգային գործընթացներում տնտես մի միջազգային տնտեսությունում տեղի ունեցած փոփոխությունների ազդեցություն եւ հետեւաբար նաեւ մենք առանձին բաժնով parzabanել ենք դրանց ազդեցությունը թե տնտեսության վրա եւ թե նաեւ առանձնահատուկ բաժանում ենք ներկայացել են հարցերի ապահովության որոնք վերաբերել են թե կորոնավիրուսի համավարակի հետեւանքների մեղման ուղված ֆինանսական ծախսերին եւ դրանց կրտսային համախառնեկին Արցունքի նկատմամբ եւ նաեւ Արցախյան պատերազմի հետեւանքների հաշվման ուղղությամբ հատկացված միջոցների վերաբերյալ parzabanumnerin ինչպես նաեւ վերջում parzabanelenk թե պակասուրթը եւ պարտքի իբերը 2021 թվականի արդյունքներով ինչպես նեն եղել։ Մասնավորապես ինչպես նկարտել եք։ ես ներեգություն եմ խնդրում հաշվետվությունում ներ հատկապես խոսքը վերաբերում է լրագրողներին։ Խանգարում եք ինձ թե 2021 թվականի արդյունքով Պակասուրտ համախառներքինացքի նկատմամբ կազմվել է 4.6% նախորդ տարվա նկատմամբ նվազելով 0.8% այնկետով, իսկ կառավարության բարձր համախառներքինացքի նկատմամբ կազմվել է 6.3% նախորդ տարվա փաստացի արձունքից նվազելով 3.2% այնկետով։ Ես միանգամից կանչնեմ այն հիմնական դիտումներին, որոնք բնութագրում էին տնտեսական աճի ցուցանիշներին աշխարհում որոնք եղել են մեր արտաքին միջավայրի 2021, 2021 թվականի համար։ Հիշում եք, որ 2020 թվականի անկումից հետո, տտեսական անկումից հետո, որոնք համավարակով պայմանավորված ընդհանուր միտումներ ունենին աշխարի բոլոր մասերում, մենք ունեցել ենք վերականգնման որ որոշակի փուլ, եւ այս տեսաпадկերով մերկայացած են տեղեկություններ այն մասին, որ 2021 թվականին Եվրոգոտում տտեսական աճը կազմել է մոտ 5.3%, Ռուսաստանի դաշնությունում 4.7, Չինաստանում 8.1 եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 5.7%։ Աշխարհը ընդհանուր առմամբ աճել է 6.1%-ով եւ սա բարենպաստ արտակին միջավայր էր ստեղծել տտեսական վերականգնման ժամանակատվի համար այստեղ ամբողջ տարվա ընթացքում տարվա վերաբերյալ տնտեսական աճի կանխատեսումներին վերաբերող ծառի ներկայացված հունվար, ապրիլ, հուլիս, հոկտեմբեր ամիսների դրությամբ ներկայացված է այն նպատակով, որ մենք կարողանանք նաև տեսանելի ձևով պատկերացնել թե տարվա ընթացքում ինչպես է փոխվում կանխատեսումները տարեվերջյան տնտեսական արդյունքների վերաբերյալ։ Դուք տեսնում եք, որ երկրորդ եռամսյակում ավելի լավատեսական ը ցուցանիշներեն երկրորդ եւ երրորդ եռամսյակներում հատկապես ավելի լավատեսական ցուցանիշներ են նկատվել կախտածումների ֆոնին եւ ի վերջո տարվա ամբողջ ցուցանիշները ընդհանուր առմամբ եղել են ավելի լավ, քան աշխարում նկատի ունեմ, քան տարվա սկզբին կատարվող կանխատեսումներն էին եւ դա բնական է, որ եթե կորոնավիրուսի համավարակը ամբողջ աշխարում տարեսկզբին ավելի կոնսերվատիվ կամ պահպանողական սպասումներ էին ձևավորել, քան դրանք հետագայում արձանագրվեցին տարվա ընթացքում, նույնը նաեւ պետք է ճշտենք Հայաստանի կանխատեսումների առնչությամբ, եթե հիշում եք, մենք տարեսկզբին կանխատեսում էինք, որ 3.1% տոնտեսական աճ պետք է լինի, իսկ տարվա փաստացի արդյունքը 5.7% է։ Ա, Այստեղ ներկայացված են արդեն Հայաստանի տնտեսական աճին վերաբերող ցուցանիշները այս գծապատկերում, ինչպես նշեցի 5.7% համախառն եկնածուքի իրական աճ, բնականաբար այն ունեցել է տարբեր ազդեցություն կրել է տարբեր ազդեցություն տնտեսության տարբեր ոլորտներից ծառայություններն են համապատասխանաբար ավելի մեծ ազդեցություն ունեցել, բայց եթե աճի ցուցանիշերով հետևենք, ապա կնկատենք, որ աշնաբերության աճը նույնպես եղել է նկատելի, 4.2% աշնաբերության իրական աճ ընկառանագրել, ծառայությունների 7.8 ցինարությունն է նաև նկատելի աճը 2.6% եւ միակ ոլորտը, որտեղ մենք ունեցել ենք նվազում, դա գյուղատնտեսության ոլորտներ նվազումը կազմել է 1.4% ըը աճը առավելապես պահանջարկով ձևավորված եթե քշիրների տեսակյունից դիտարկենք ազդեցությունը գրել սպառման աճը կազմել է 3.7%, հիմնական միջոցներում համախառն գտակման աճը 7.7%, արտահանումն աճել է 16.6%-ով, իսկ ներմուծումը 10.9%-ով մենք ինչպես նշեցի տարվա ընթացքում մի քանի անգամ վերանայումներ ենք կատարած եղել տնտեսական աճի վերաբերյալ եւ տարին փաստացի արձանագրվել է 5.7% տնտեսական աճով գնաճային բարձր ֆոնը եղել ամբողջ տարվա ընթացքում միջին գնաճը կազմել է 7.2% սա իհարկե այն գործոնն է որը նկատվում է նաեւ այս տարվա ընթացքում եւ մենք նաև 2021 թվականի ընթացքում են առիթ ունեցել սրա մասին խոսելու գնաճը ամբողջ աշխարհում նկատված երևույթը եղել կամ բարձր գնաճը նկատված երևույթը եղել թե նախորդ տարվա ընթացքում թե այս տարվա ընթացքում առավելապես պայմանավորված էր այն գործոններով որ կորոնավիրուսի համավարակը բազմաթիվ առջե շղթաներ դուրս էր բերել իրենց բնականոն ընթացից, մտակարումները չեն կատարվել ժամանակին, ռեսուրսները եղել են սահմանափակ, եւ այդ պայմաններում առաջին հերթին բնականաբար ազդեցություն են ունել հատկապես բաննիգները։ Դա նաեւ Հայաստանի դեպքում է ճիշտ նկատում եք, որ սննդամթերքի եւ ոչ অ্যালկոհոլային խմիչքերի գնաճը 2021 թվականի ընթացքում կազմել է 11.2% եւ որ ավելի հատկանշականը դա բնականաբար իր ազդեցությունն է գործել նաև ընդհանուր գնաճային ֆոնի վրա 7.2% գնաճի 4.2% - այն կետը կամ դրակեսից ավելին պայմանավորված է եղել հատկապես բանին գների աճով։ Ալկոհոլային խմիչքների եւ ծխախոտի աճը գների կազմել է 9.3%, ոչ բանին այն ապրանքների 8.7, իսկ ծառայությունների սակա գները, որովհետեւ իրենք առավելապես ցարքավորվող սակա գները են եղել 1.9% -ի սահմաններում։ Աշխատանքի շուկան աձանագրել է որոշակի դրական զարգացումներ՝ դուք նկատում եք միջին ամսական աշխատավարձի աճ թե՛ պետական, և թե՛ ոչ պետական մասնավոր հատվածներում 2020 թվականի համեմատությամբ։ Մասնավորապես միջին ամսական աշխատավարձը 2021-ին 7.6% -ով ամփոփ ծուսանիչերով ավելի բարձր է, քան 2020 թվականի ընթացքում եղել։ Այստեղ ունենք նաև արտաքին հաշվի ընդհանրիկ հաշվի պակաս ուրթի բարելավման վերաբերյալ որոշակի տեղեկություններ, որոնք տարվա արդյունքներով 3.7% համախառն եկնածուքի 3.7%-ով բարելավել են բաժարձակ բարելավել են բաժարձակ արժեքով իսկ համախառն եկնածուքի 99%-ում 3.7%-ային կետով պայմանավորված եղել այն հանգամանքով որ արտահանումն է աճել ավելի բարձր քան ներմուծումը 29.7%-ով եւ դրամական փոխանցումները ներհոսքը դեպի Հայաստան 23.7%-ով աճ են արձանագրել նույն ժամանակա հատվածում ներմուծումն աճել էր 20.3%-ով պետական բյուջեի հարցային եկամուտների մասին պան վարչապետն իր խոսքում արդեն նշեց որ տարին հատկապես հատկանշական էր այն առումով որ շնորհիվ ավելի բարձր հարկային եկամուտների մենք կարողացել ենք ավելի շատ ծախսել պահպանելով pakasուրթի այն սահմանաչափը, որ սահմանված էր օրենքով եւ Ազգային ժողովի կողմից մենք հարկերը համախառն եկանցուկի նկատմամբ առաջին անգամ ունեցել ենք 22.7% ծուսանիշի սահմաններում և դա թվILE տվել որ 25.6%-ի չափով համախառն եկինացույքի նկատմամբ ընդհանցիկ ծախսեր կատարենք և 3.1%-ով համախառն եկինացույքի նկատմամբ կապիտալ ծախսեր կատարենք հանրագումարով 28.7% նորից ին գործընկերները երբոր եկամուտների մասին առանձին զեկույց կներկայացնեն եւ եւ նավթ թե ինչ փพփողծն են կատարված եղել Տարվա ընթացքում պետք է նշենք, որ այդ եկամուտների մի, մի մասը 22.7% համախառն ներքինացուկի նկատմամբ պայմանավորված այն քաղաքականության փոփոխությամբ, որ մենք օրենքի ընթոմամբ տարեվերջին 2021 թվականի 4-րդ ռամսյակում ըստայցյան սկսեցինք իրարել մետաղական հտարտարման նկատմամբ, դրան 22 24.6 միլիարդ դրամի չափով դրացիչ արկայն եկամուտներն ապահովել Նախորդ տարվա պետական բյուջեին ես շարունակում եմ նաև զգալի դրացի չեկամուտներ հապավել 2022-ի ընթացքում։ Պետական բյուջեի պակասուրդը ունեցել է կամ դեֆիցիտը մեր խոստակցական կննարկումներում մենք երբեսել ենք նաև անվանում ունեցել է աճի բարելավում, եթե 2020 թվականին հայտնի հանգամանքներով պայմանավորված եւ կորոնավիրուսի եւ պատերազմական գործողությունների մեջ ստիփաց ենք եղել ցածել аվելի շատ փոխարոմիջոցների հաշվին եւ պետական բյուջեի պակասուրդը հասել էր համախառն եկանցուկի նկատմամբ 5.4%-ը 2021 թվականին արդեն ունեցել ենք որոշակի ճշգրտող քաղաքականություն կամ մեր ծախսային նվազեցումների տանող քաղաքականություն զսպող քաղաքականություն ինչի շնորհիվ արդյունքում արձանագրել ենք համախառն եկանցուկի նկատմամբ 4.6%-ը Պակասուրդ կամ դեֆիցիտ, ինչը թույլ է տվել նաև որ կառավարության պարտքը կա համախառն եկանցուկի նկատմամբ 2020-ին արձանագրված 63.5%-ից 2021-ին նվազի եւ գազի 60.3%։ Հաջորդ մեր գծապատկերը վերաբերում է նրան, ինչի մասին ես իմ խոսքում նշեցի, մենք 2020 եւ 2021 թվականների ընթացքում ունացել են քարտաբյուջտային կանոններից որոշակի շեղումներ թույլ տալու բացառիկության վերաբերյալ որոշում, բացառիկություն, որովհետև մենք արդեն 2022 թվականի պետական բյուջեն հաստատելով գիտեք, որ վերադարձել ենք այդ կանոններին, եւ այս գծապատկերում ընդհանուր patկերացումը տրված թե ինչ է նշանակում այդ կանոններից շեղումը եւ ինչ ինչ չափով է դա տեղի ունեցել, մասնավորապես այդ կանոնների հիմնական դրամաբանությունն այն է, որ մենք պետք է պարտք վերցնենք այնքան կամ պետական բյուջեի դեֆիցիտը ֆինանսավորենք այնքան, որից ապակաս կապիտալ ծախսեր չեն կատարվում։ Այսինքն, եթե մենք պարտք ենք վերցնում, ապա դրանք պետք է հիմ ծառեն կապիտալ ծախսերի ֆինանսավորմանը այն դրամաբանությամբ, որ դրանք ինքնակառուցվածներում առավելապեսներ դրվելով ավելացնում են մեր տնտեսական աճի պոտենցիալը եւ մենք այդ պարտքը վերցնում ենք որպեսի ապակայում կարողանանք ավելի շատ արդյունք ստեղծել ձախ գծապատկերը դրա մասին է, իսկ աջ գծապատկերն այն մասին է, մյուս կողմից նույն հարցն է ըստ ծցան, որ մեր ընթացիկ ծախսերը պետք է չլինեն ավելին, քան առաջնային դեֆիցիտն է։ ը կարող ենք հաջորդը այստեղ ձախ գծապատկերին ուշադրություն դարձեք, ներկայացված է 10 տարվա միջին պակասուրտի վերաբերյալ գալմիր գծանշանն է որը հուշում է, որ մենք 2 տարիներ շարունակ 2020 եւ 2021 թվականին ունեցել ենք միջին պետական դեֆիցիտից մի քիչ ավելի բարձր ցուցանիշ հայտի պատճառներով եւ հանգամանքներով, որի պատճաբանները տրվել են, եւ մեր նպատակն է երկարաժամկետում վերադառնալ դեպի ներքև, որովհետեւ նաեւ մեր part-ի կառավարման քաղաքականության հիմքում ընկած մակրոտնտեսական կայունություն յիらっしゃβολելու համար պետք է միջնաժամկետում մենք ունենանք part-ի նվազող ցուցանիշներ համախառնը 99%-ի դեպքում ինչպես նշեցի իմ խոսքի սկզբում զգալի միջոցներ են հատկացված եղել կորոնավիրուսի համավարակի հետևանքները մեղմելուն այս օգոստոսակը ներկայացնում է այդ թվերը մասնավորապես համախառնը 95.8%-ի չափով կամ 54.6 միլիարդ դրամով Ծավալվել է համավարակի հետևանքները, չեզոքացնելուն կամ մեղմելուն ուղված միջոցառումների ուղղությամբ, որոնք առողջապահական նշանակության ծրագրեր են եղել 36.4 միլիարդ դրամի չափով եւ տնտեսական աջակցության ծրագրեր 11.5 միլիարդ դրամի չափով։ Մենք Արցախյան պատերազմի հետևանքները մեղմելուն ունենք մոտ 69 միլիարդ դրամ, որոնք առավելապես սոցիալական ապահովության միջոցառումներին, եւ նաացիջ վարկավորում ենք կատալ Արցախի հանրապետությանը բյուջեով նախատեսվածից դուրսի ցզբանը 64 միլիարդ դրամի չափով։ Հաջորդ բաժնում մենք խոսենք առավելապես ֆինանսական ծուսանիչների վերաբերյալ։ Այստեղ ներկայացված են եկամուտների վերաբերյալ թվային ծուսանիչները, որոնք ըստ տարվա plանի ի սկզբանե հաստատված են եղել 1.509 միլիարդ դրամի չափով, բայց փաստացի ճշտված ծրագրով կազմել են 1.690 միլիարդ դրամ։ ծախսերը դրանց համապատասխան նախապես պլանավորված էին 1.850.1 միլիարդ դրամի չափով։ Կառավարության լիազորությունային համապատասխան դրանք ավելացել են այն չափով, որ թույլ էին տալիս եկամուտների ավելստացված միջոցները եւ ծախսվել են ճշտ ճշվատ ճշգրտված ծրագրի, կազմել են 2 տրիլիոն 49 միլիարդ դրամ։ Դեֆիցիտը համապատասխանաբար տարի սկզբին նախատեսված էր, որ պետք է լինի 341.4 ճշտված ծրագրով եղել է 359.1 եւ հաջորդաբար մենք խոսենք դրանց փաստացի կատարողականների մասին։ Ինչպես նշեցի, եկամուտների ավելացված պլանը կազմում էր 1.690 միլիարդ դրամ, փաստացի ունեցել ենք 1.683 շեղումը ըստեյցիան աննշան կարող ենք ասել 99.6% կատարողական ենք ունեցել եկամուտների մասով ծախսերի գծով 2 տրիլիոն 49 միլիարդ դրամ ճշտված պլանի նկատմամբ 2 տրիլիոն 4 միլիարդ դրամ ծախսերը ենք ֆինանսավորել, կամ ծախսերի կատարողականը ընդհանուր առմամբ կազմել է 97.8% եւ ըստ ճշտված պլանի ունեցել ենք 359 միլիարդ դրամ դեֆիցիտ ֆինանսավորելու ծրագիր, ֆաստացի 320 միլիարդ դրամ է կազմել ներգրաված միջոցների հաշվին ծախսերի ֆինանսավորումը կամ դեֆիցիտը, այսինքն մենք ունեցել ենք ավելի քիչ դեֆիցիտի ֆինանսավորում, քան թույլեր տալիսներ ճշտված ծրագիրը, բայց դա հանգեցրել է նրան, որ ռազմակի կապիտալ նշանակության ծախսեր հատկապես չեն կատարվել ամբողջ ծավալով, ինչը մենք մի կողմից կարող ենք համալ խնայողություն, որով էլ դրանք ֆինանսական ավելից ծած ծած ծուսանիչներ քան թույլեր տալիս դեֆիցիտի եւ པարտքի հավելացման հնարավորությունը, բայց միուս կողմից մենք միշտ ասում ենք, որ պետք է ձգտենք այդ псиխնայողությունները ճանաչել, որովհետեւ այդ կապիտալ ծրագրերի կատարումը առաջին հերթին մեր տնտեսական նպատակն է եւ ոչ ֆինանսական կարեւոր արդյունքային ձգտումը, նպատակը։ Այստեղ առավել համառամասն ներկայացված են նույն տվյալները, ըստեղյցան որոնց մասին նախորդ Այս օսակում ներկայացված, դրանց մանրամասները ներկայացված են, թե ինչ ծախսեր են հատկապես տարվա ընթացքում աճել 109.7 միլիարդ դրամի չափով, հիմնականում նպաստների գծով ծախսեր են կատարվել 42.7 միլիարդ դրամով ավելի քան։ Նախատեսվածային կենսաթոշակների գծով ծախսերը աճել են 19.4, ս Subsidiarման գծով, դրամաշնորների գծով ծախսեր են ավելք է արտավել դրանց վերաբերյալ բանալի մասն թվերն են ներկայացված այս հայտսակում ամփոփ ծուսանիչների համախառն ակինացյունքի մեջ ներողություն եկամուտները ըստ փաստացի ծուսանիչների 24.1 հարկային եկամուտները ինչպես նշեցի համախառն ակինացյունքի նկատմամբ 22.7 ցածել են ընդհանուր առմամբ 28.7% համախառն 65%-ի նկատմամբ եւ դեֆիցիտը կազնել է 4.6%։ Հաջորդ մասում եկամուտների կառուցվածքի վերաբերյալ են որոշակի տվյալներ, այստեղ հատկապես հատկանշական է, որ 2021 թվականին մենք ապրելի մեծ չափով 94.2%-ով եկամուտներ ձևավորել ենք սեփական հարկային եկամուտների հաշվին։ Եվ սա կարևոր փոփոխություն է, եթե մենք համեմատում ենք այս ցուցանիշը 2020-ի հետ։ Ա, Այլ եկամուտները նույնպես մեծ մոտ նշանակություն ունեն, 5.2%-ը ենք ունեցել 7.83%-ի ունեց, դիմաց, եւ ըստեղ երևի թե մի կողմից լավ, մի կողմից և, ոչ այնքան այն է որ մենք պաշտոնական դրամաշնորներ 3.41% 2020-ին ունենք 2021-ի 0.74%-ը լավային են, իմաստով, որ մենք ավելի քիչ չափով ենք գահած արտաքին աշխտոնական դրամաշնորներից, բայց ոչ այնքան լավային իմաստով, որ մենք ունենք այդպիսի աշխտոնական դրամաշնորներ ներգրավելու հնարավորություն եւ եթե գործընկերների հետ կարողանում ենք մեր օրակարգերը ներդաշնակեցնել ապա դա թույլ է տալիս նաեթ հատկապես առաջկա տարիների ընթացքում ողջակի միջոցներ ներգրավել այդ եղանակով 2021 թվականի բյուջեի եկամուտների վերաբերյալ տվյալներ նույնիսկ ներկայացված, ես սրանց համառամասնի շուրջ խոսելու անհրաժեշտություն ցեմ տեսնում, որովհետև նախորդ գծապատկերներում եւ աղյուսակներում հիմնականում նույն ցուցանիշները ներկայացված էին։ Ա, Այստեղ նույնպես ընդհանուր կառուցվածքի վերաբերյալ པարզաբանումներ են եւ աճի եւ նվազումների վերաբերյալ որոշակի տեղեկություններ ըստ հարկատեսակների մեր պետական բյուջեի եկամուտներում շարունակում է ցանра կշիռ՝ տեղ ունենալ ավելացված արժեկի հարկը, որը 2021 թվականի արդյունքներով կազմել է 556 միլիարդ դրամ կամ ընդհանուր հարկային եկամուտների 35%-ը, հաջորդ մեծությամբ երկրորդ տեսակը եկամտային հարկն է 426.3 միլիարդ դրամ գումարով Ուզում եմ հիշեցնել, որ այստեղ մենք ունենք 30 միլիարդ դրամի դիրազանցող մոտ 32 միլիարդ դրամ նաև եկամտային հարկի վերադարձված գումարներ, ներռեալիթի հիփոթեքային վարկերի գծով մեր քաղաքացիներին փոխատուցվող եկամտահարկի գումարները եւ այստեղ զուտն է ներկայացված այլապես եկամտային հարկի մուտքերը, կազմել է 458 միլիարդ դրամ մոտավորապես։ ակցիզային հարկը եւ մաքսատուրքերը շաուտնակում են ունենալ զգալի կշիռ պետական բյուջեում դրանք համապատասխանաբար 7.1 եւ 5.3% ներն է շաութարը մոտ 10%։ դոքոս. Սա այն յեղանակն է, որով մենք հավակում ենք պետական, որը մեր մասնավոր հատվածը վճարում է որպես հարկային վճարումներ պետական բյուջեի բյուջ կատարման նպատակով։ Ծախսերի մասին արդեն խոսեցինք, փաստացի ծախսերը կազմել են 2 տրիլիոն 4 միլիարդ դրամ, որից ըմ վորը համախառ ներքինացուկի նկատմամբ կազմում է, է 28.6 կամ 28.7% 3.1%-ային կետ դրանից capital ծախսերն են եղել եւ 25.6%-ը ընթացիկ ծախսերը ներկայացված են նաեւ թվային տվյալներ նախորդ տարեների համեմատությամբ շարունակությունը ըստեյության նպատակ ունի ապատկերացում ձևավորել թե մենք ինչ ուղղությամբ ենք կատարում մեր ծախսերը այստեղ գյնсаտողակների եւ նպաստների գծով բաժինը ամենամեծն է 31% չափով ըստ տնտեսագիտական դասակարգման ներկայացումն է սա։ Ձերքենք վերցում ապրանքները եւ ծառայությունները մոտ 10% չափով դրամաշնորներ են հתկածնում եւս 10% չափով մեր ֆինանսական ծախսերին կամ պարտքը սпасարկելուն ուղված ֆինանսական միջոցները կազմում են ընդհանուր ծախսերի 9%ի չափ։ Մնացած համարամասները ներկայացված ներ են գծապատկերում։ Պատմական ցուցանիշներ ներկայացված ներ նույնի առնչությամբ, որը բավարարող լինի տեսնել թե նախորդ տարիների համեմատությամբ ինչ զարգացումն է գտնվել։ Գներ ու ընդհանրից և կապիտալ ծախսերը այստեղ ըստ Գերատեսչությունների կամ Կառկադիշների, գլխավոր կառկադիշների ներկայացված դասակարգումն է բնականաբար աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որը մեր սոցիալական ծրագրերի ֆինանսավորման պատասխանատուն է նույն 31%-ից ծախսերի կառավարումն է իրականացնում, պաշտպանության նախարարությունը մոտ 17% ֆինանսների նախարարությունը, որովհետեւ Պարտքի սпасարկման համար նախատեսված միջոցները վճարվում են ֆինանսների նախարարության միջոցով մոտ 10.92% ինչպես նշեցի եւ մնացած ղարքադիշների վերաբերյալ թվերը այստեղ նույնպես ներկայացված են կարեւոր է որ մենք կրթության ոլորտում ծախսում ենք 8.7% դոկոս, կամ 174 միլիարդ դրամ իսկ առողջապահության բնագավառում մոտ 8% դոկոս, կամ 158 միլիարդ դրամ բյուջեի պակաս ու ծրտի վերաբերյալ մեխանի թվեր հիմնական արդեն նշեցի այստեղ 2021-ին վերաբերող երևի հաշտանշական փաստաթուղին, որ մենք 320 միլիարդ դրամից 220-ը ֆինանսավորել ենք արտակին աղբյուրներից ներգրաված միջոցների հաշվին եւ 101-ը ներգրավել ենք ներքին ֆարկի շուկայում գանձապետական պատտատումներ թողարկելու եղանակով ստացված մուտքերի հաշվին։ Ա իրականում պետք է ասեմ, որ այս կարծվածքին պետք է պայմանական վերաբերել, որտեղ ես ներքևում մեկ ուրիշ գծապատկերում ցույց կտամ, որ մենք ընդհանուր առմամբ 500 միլիարդ դրամի դիրազանցող մուտքեր ենք ներգրավել, որոնք երեք հիմնական ուղությունների են ծառայել, առաջինը մեր դեֆիցիտի ֆինանսավորման միջոցով ապարկի ապարկային միջոցներն են ելել, երկրորդը Արցախի կառավարության վարկավորումը եւ երրորդը մեր դեպոզտային հաշվի նաձորթի ավելացումը թե ինչ եղանակով են այդ ներգրաված 500 կանը միլիարդ դրամները բաշխվել այդ երեք ուղցներին ընդհանուր բյուջեի կազմման տեսանկյունից է կարևոր եւ այստեղ թե մենք ոչ çapով ենք արտակին աղբյուրների հաշվին ֆինանսավորել եւ ոչ çapով ներքին աղբյուրների հաշվին այս 320 միլիարդ դրամ պետք է մի քիչ պայմանական վերաբերել դեֆիցիտի ֆինանսավորման կառուցվածքին վերաբերող թվերեն, թվերը շատ են ես ներքևում առանձին սլայդերում կմեկնաբանեմ դրանցից առավել կարևորները։ Պարտքի վերաբերյալ մեխանի հիմնական թվեր։ Պետական պարտքը երկ 2021 թվականի տարեվերջի դրությամբ կազմել է 4 միլիարդ 430 միլիարդ դրամ, ինչը համարժեք է 9 միլիարդ 226 միլիոն դոլարի դրագ երակշիր մասը կառավարության պարտքն է, իսկ 220 միլիարդ դրամը կենտրոնական բանկի կառավարության պարտքը տարավերջին աշմելը 4 տրիլիոն 210 միլիարդ դրամ, որի կազմում արտաքին պարտքը 2 տրիլիոն 972 եւ ներքին պարտքը 1 տրիլիոն 237 միլիարդ դրամ։ Այստեղ նույնիսկ բազմաթիվ թվեր կան, որը որպես դրանցից ամենահիմնականների վրա ուշադրություն հրավիրեմ, պետք է առանձնացնեմ այն, որ մեր դրամական արտահայտության պարտքը 2020 թվականի դրականությամբ աճել է 6.4%-ով, պետական պարտքը նկատի ունեմ, այդ թվում կառավարական պարտքը 7.3%-ով, իսկ դոլարային արտահայտությամբ 15.8%-ով պետական պարտքը կամ 16.8%-ով կառավարական պարտքը, այստեղ պետք է ողարզաբանեմ, որ այս երևույթը տարի 2021, 2021 թվականի հունվարի 1-ի եւ 2020 մեկ թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ ԱՄՆ դոլարի դեկոտի համ դրամի փոխարժեքի տարբերությամբ է պայմանավորված, եթե տարեսկզբին մոտ 522 դրամը եղել փոխարժեքի տարեվերջին 480 դրամով է պայմանավորված, որ դոլարային արտահայտությամբ մեր պարտքի աճը ավելի բարձր է, քան դրամային արտահայտությամբ պարտքի աճը։ Քանի որ մեր պարտքի կառուցվածքում 70%-ը դրամից սող չափով դอลլարային պարտքեր ունեն կամ արտարժութային պարտքեր ունեն, ներքևում դրա մասին նույնպես կխոսեմ։ Սա դինամիկան է, պետական պարտքի, ոչ կառավարության պարտքի։ Մենք տեսնում ենք, որ այն հատկապես աճել է 2020 թվականի ընթացքում։ Պաճառները արդեն քննարկած եղել են դրամի համամասների շուրջ, չեմ խոսի, բայց մենք կարևոր ենք համարում արձանագրել, որ 2021 թվականին <coughs> 0.4% 4% - այն կետով ընդհանուր առմամբ պետական պարտքը նվազել է։ Հաջորդ գծապատկերից երևում է, որ այդ նվազումից մեծ մասը 3.2% - յան կետը բնականաբար վերաբերում է կառավարության պարտքի նվազմանը, որը չնայած իր առավելագույն արժեքին հասել էր 2020-ին եւ կազմել էր 63.5% այն 2021-ի արդյունքներով համախառն ինքնա արդյունքի նկատմամբ կազմում եր է 60.3%։ Այստեղ կառուցվածքին վերաբերող թվերն ուզում եմ ուշարահություն հրավիրել ներքևիս ցախ կողմի գծապատկերին։ Մենք տեսնում ենք 2020 թվականի ընթաց նկատմամբ դրական զարգացման առումով, որ մենք 24.4%-ի փոխարեն դրամային արտահայտությամբ ունենք արդեն 28.8% կշիռ մեր ապտկի կազմում դրամային ապտքը։ Սա ինչով է կարևոր, կարևոր է նրանով, որ մենք նվազեցնում ենք մեր Պարտքի կախվածությունը փոխարժեքային ռիսկերից որքան դրամային Պարտքի կշիռը բարձր, այնքան մենք ավելի մեծ վստահություն կարող ենք ունենալ, որ փոխարժեքի փոփոխությունները մեր Պարտքի ընդհանուր մակարդակը չեն տանի դեպի վերև։ Ինչու ինչ եմ նշում վերև տանելու մասին, որովհետև Երկաժամկետում մենք մտածում ենք, որ մեզնոք պետք է շարունակել նկատել դրամի ողջակից շափավոր արժեզրկում, ինչը նաև մեր տնտեսական մրցունակության կարևոր նախապայմանն է։ Ա հաջորդ գծապատկերներից մեկը կուզեի առանձնացնել, թե մեր արտակին վարկերը եւ փոխառությունները ինչ-որսի կառուցվածք ունեն։ Մենք շարունակում ենք ունենալ ճափազանց մեծ քշիր արտոնյալ վարկերի մեր ընթանուր արտարժութային վարկերի փորձելում, դրանից առավել մեծ նշանակություն ունի մեր այն միջազգային գործընկերների հետ համագործակցությունը, որոնք համաշխարհային բանկի խմբի անդամ զարգացման միջազգային գոմից ֆինանսավորումն է որը մեր արտաքին պարտքի 20% ն է ֆինանսավորել վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկը 18.4%-ով ն առաջին զարգացման միջազգային անկերակցությունը երկրորդ վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկը եվրոպական ներդրումային բանկը ունի զգալի կշիռ ը եվրասիական բանկը ունի արդեն նշանակալի կշիռ սուտանշներ ներկայացված են հստ ֆինանսավորման չափի համապատասխանաբար երկ կողմանի հարաբերություններում առավել մեծ նշանակություն ունի ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը որոնք արտակին մեր պարտքի 8% չափով ակտիվ պորտֆել ունեն մեր այդ համագործակցության շրջանակներում գերմանական QW բանկը մոտ 6% չափոնական ֆինանսավորումը կազմում է 4.3 Ֆրանսիայի կառավարության ֆինանսավորումը 3.2% եւ այդպես շարունակ։ Այստեղ մի քանի կարեւոր ցուցանիշներ, որոնք բխում են մեր պարտքի միջնաժամկետ ռազմավարական նպատակներից, որը որպես համատություն կատարենք եւ պատկերացում ունենանք, թե որքանով ենք համահունչ շարժվում մեր կողմից հայտարարված միջնաժամկետ նպատակներին, դուք տեսնում եք, որ ուղենիշային նայayım, որ միչեվ Մարումը մնացած ժամկետի տեսանկյունից մեր Պարտքի Միջին ժամկետային ունեցողը գտնվի 8-ից 11 տարների սահմաններում։ Մենք ունենք 8.4 տարի, որը գտնվում է Հայտարված ռազմավարության համապատասխանության միջակայքում եւ վկայում է, որ մենք այդ առումով կարավարումը իրականացնում ենք համաձայն են միջնաժամկետ նպատակների։ Մենք ունենք նաեւ ողնիշային ծանիշ, որ Գանձապետական Պետական գանձապետական պարտատոմսերի կշիռը կաճա ժամկետնկատի ունեմ առավելագույնը 20% պետք է գազմի կներեք առաջկա տարվա ընթացքում մարմն ժամկետ ունեցող գանձապետական պարտատոմսերի կշիռը ընդհանուր պետական գանձապետական պարտատոմսերի ցավալի մեջ 20-ը չգերազանցող կշիռ պետք է ունենա մենք ունենք 10.5 տարվա արձնքում ֆիքսված 80%-ով մեր պարտքը պետք է լինի ընդհանուր պարտքի ոչ ավելի քան 80%-ով, նենք մոտ 83։ փոխարժեքի ռիսկեի տեսանկյունից, որի մասին քիչ առաջ ես նշեցի, կարևոր է, որ մեր ներգրաված պարտքի առնваձը 25%-ը լինի դրամային, մենք ունենք 28.8։ Էստեղ մի քանի հիմնական թվեր ապագա տարիներին մեր պարտքի մարման կամ սպասարկման ծառության վերաբերյալ տեսնում եք, որ առաջին տարին, որտեղ մենք ունենք համատարար բարձր պարտքի մարման ճապ դա 2025-ն է եւ պայմանավորված է մեր ევրոպատատոմսերի հերթական խմբականակի մարման վերջնաժամկետի հետ։ Այս բոլորը կառավարվում են համապատասխան յուրաքանչյուր տարվա ծրագրի, այսինքն էս մարումները հաշվեն առնվում ամեն գալիք տարվա ը մեր արտակին եւ ներքին ապարքը սпасարկելու համար նախատեսված միջոցառումների եւ ինչի մասին ես նշեցի քիչ առաջ, այստեղ մի քանի թվեր թե մենք ինչպիսի զուտ արժեքով միջոցներ ենք ներգրավել արտակին աղբյուրներից եւ ներքին աղբյուրներից ընդհանուր առմամբ 591 կամ այլ կերպ ասած մենք タルվա ընդհացում 240 միլիարդ դրամով ավելի շատ ապարտատոմսեր ենք թողարկել, քան ಮಾರել ենք և 351 միլիարդ դրամով ավելի շատ արտակին ֆինանսավորում ենք ներգրավել, քան մարել ենք։ Սրանք էլ վերջին կարևոր թվերն էին ըստեյցյան։ ըը և շնորհակալություն հայտնելով որ համբայությամբ լսեցիք, հիմա արդեն հարցերի միջոցով կպարզաբանեմ այն մասերը, որոնք ավելի կարևոր կհամարեք։ Շնորհակալություն առաջինը պարոն Հովակիմյանը գրանցվել հարցերի համար համեցեք։